Դե, այդ ժամանակ ես Մելոյի Սուսիկի խոսակցությունը է լսում, որ Բշտիկյանը երկլեց։ Բա ինչ էր լսում։ Դե մտածեցի կարող է քինա Բշտիկյանն էլի պայման ասի։ Սարո այն օրը քեզ պարզ չեղավ, որ այդ ինֆորմացիան Մելոն չի տանում հասցնում Բշտիկյանին։ Դե մի հատ էլ է ուզում համոզվել դրա համար։ Լավ, մի րոպե։ Բշտիկյանը որ այդ սարքով եկալել է, միացրած է եղել։ Հա, ամենավորը գիտում ես վերնա։ Վերասել է այդ միկրոֆոնը Մելոյի մոտից չհանես։ Հա, որ միշտ ամեն ինչ լսի։ Իսկականից որ շատ վատ բան եղավ։ Ախր Մելոյին էլ չի կարող ասի միկրոֆոնը վրա է եղել։ Մելոյին որ ասի պատերազմ կլինի։ Հիմա որ գասի ինչի ես այտենց բան արել։ Ինչ պետք է ասես, Սարո։ Պետք է ասես կասկածում ենք, որ դու գործ տվող ես, դրա համար ենք արել, հա։ Հա, բայց դրա մասին դուք էլ եք, չէ՞ տեղյակիլը։ Հիմա ամբողջ մեղքի ինձ վրա տիրեցիք, հա։ Սարո, ես քեզ չեմ մեղադրում նրա համար, թե ինչի ես այտենց բան արել։ Պետք է եղել արել ենք։ Բայց չիմանանք ինքնա թե չէ։ Ուղղակի ասում եմ, որ դու պետք է նորից այտենց բան չանեիր։ Սաղիս համար էլ պարզ էր, որ Մելոյի գլխին սարքում են։ Դու ինչ ես նորից տարել գլխակի մեջ դրել այդ։ Լավ դե Արման։ Պետք է ինչ-որ բան մտածենք, սենց չեն կարող թողնենք։ Մելոն որ սկսեց անկապ խոսալ, շատ վատ ձևով կկոչկվի։ Հա, ո՞նց ես։ Նորմալ։ Պարոն Բաղդասարյան ինչ ասեց, արձակուրդ տալու են։ Ինչի համար։ Դե ասի գնաս մի քիչ հանգստանաս էլի։ Հա, բայց ինձ ինչ ա եղել որ հանգստանամ։ Ո՞նց թե։ Դու տեներ ընկերդ ո՞նց էլ քո համար անհանգստանում, նեղվում։ Ո՞վ։ Մինասյանը։ Գիտեմ։ Մուսալյան գիտեմ։ Աղջիկը հետ կապված խնդիրներ ունես։ Հա, բոլորս էլ անցել են տես բաների միջով։ Դու հանգիստ եղի, ամեն ինչ կշտկվի։ Դրա համար չարժե ստրեսների, դեպրեսիայի մեջ ընկնես։ Հրամանատարին ասացի, մտածեցի կարող է արձակուրդ բան տա, գնաս հանգստանաս։ Չէ, լավ եմ, արդեն նորմալ է։ Լավ է։ Հա։ Դե լավ։ Ես գնամ։ Ես էլ սրբիչները բաժանեմ։ Լավ մինաս տղա, լավ, քեզ քո ձևով եմ պատասխանելու։ Հա դե բարձա, վերտենց չեն կարա թողանք։ Մինա ես այդ միկրոֆոնը հնիլու եմ գլխարկից։ Բշտիկյանն էլ եթե հրցնի կասեմ երանգե կորա։ Կասի նորից սարքի։ Վերջ, Սարո, մոռացի։ Միկրոֆոնը հանել չկա։ Բշտիկյանին էլ այտենց բան էր պետք էլի։ Մինա ես հնիլու եմ։ Թող դրա հետի պաջի։ Ես ես եմ արա։ Բախի եմ սես դադլա բխկել եղած։ Կարող եմ օրս եմ կարոտ է։ Արե հա էլի։ Վախ մամա ջան։ Խիա կարոտ է ինձ սենց լապում։ Արե ես գիտեի կարոտը հաղորդաշար է հնում եղած։ Ես գիտեի կարոտը Երկի բարը։ Ate ովկա։ Հայ կուրբա։ Արի դարման եղի վերքելիս։ Ասա ապեր։ Ինչ ա ապեր։ Ինչի դու ինձ տենում ես։ Ես կան վաբշե ես գլոբուսի վրա։ Փոշի եմ դալը ես ճամշում, փոշի։ Հա, որտեղ դա ցավում ապեր, ինչ ա եղել։
Այսինչ ոսկոլներս ոնց որ աղան։ Աբա։ Ախ, Տղեկ հարեկը, շուշու։ ես ինչ է կատարվում արա։ Արա տղեկ հարեկացրեք հարեկը արա։ Ամիել ոնց որ փլավ կամիշի մեջով ասկսնից։ Ախ, տարավ։ Կարող է ես մեռնեմ։ Չէ։ Օ, Ինչ ա եղել, մխո։ Ասում եմ մեռնում եմ, ապեր։ Գնա Ելենային կանչա շուտերա։ Մխո ջան, ինչ ա եղել, որ տեղը տակցավ, ապեր։ արա ես ինչ դաժանակ է։ Ախ, Տղեկ։ Արի։ Պարոն լեյտենանտ Շարքային Բարսեղյանը ներկայացել է ձեր հրամանով։ Հիմա ուշադիր լսի, քեզ ինչ եմ ասում։ Հանկարծ չփորձես ինքնակամ լքես զորամասը։ Նա ես քեզ նախորոք զգուշացնում եմ։ Բայց ես չէի պատրաստվում ինքնակամ լքել զորամասը։ Բարսեղյան, ինձ Բշտիկյանն է ասել։ Եթե Բշտիկյանը մի բան ասում է, ուրեմն գիտի։ Հա բայց այդպես բան չկա, Բշտիկյանը որտեղից ա լսել։ Այդ արդեն չգիտեմ։ Ինձնից հասնում էր քեզ զգուշացնելը։ Ինչ կսեր Մուսայելյանցը։ Ասում եմ չփորձվես ինքնակամ լքել զորամասը։ Ասում եմ, բայց ես չեմ էլ պատրաստվել ինքնակամ լքել զորամասը։ Ասում եմ Բշտիկյանը ինձ ասել։ Դորնա, էցո, ընկամ լծում։ Մենո սպասի։ Ինչ է եղել։ Մենո ուր ես գնում։ Յո։ Ես եփանից զնով կեդա կրկրվի սաղո։ Կերտամ չայնի մեկիմ գլուխը պատին տամ, կուզես կաս, այն այ։ Մենո աղբերակա միքին է, էլի։ Սարո։ Ես ինչ ծևեցու։ Ես մեջի դես ինչ արեստական բարևություն եմ դե ապեր։ Ուր գնաց։ Չայնի։ Իսկի վրա էր ջղայնացած։ Մնում էր դրա մասին Բշտիկյանը գիտեր։ Վայ, Սարո, վայ։ Ինչ ենք անելու։ Հիմա կարաս ասես։ Яра, այսօր դրե, արա։ Որոշեմ